պետական բյուջեի 26 թվականի պլանավորումը նաև շատ լավ առիթ է նախորդիվ և առկա գրանցված զարգացումների մասին հակիրճ խոսելու։ 24 թվականի տարեկան արդյունքներով գրանցվել է հնայի 5,9% իրական աճ, իսկ 25 թվականի առաջին կիսամյակում 24 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ հնաճը կազմել է 5,6%։ Զարգացումները դրական ուղղությամբ են գնում։ 25 թվականի հունվար-սեպտեմբերին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ գրանցված տնտեսական ակտիվության ցուցանիշը 7,6% է, իսկ վերջին ամսվանը 10,5%, ինչը վկայում է կառավարության կողմից իրականացված տնտեսական քաղաքականությունների արդյունավետության մասին և մեզ որոշակի հիմք է տալիս ուրեմն պնդելու, որ այն նպատակադրումը, ինչ մենք ունեինք նախարարությունում, այն է ունենալ շատ ավելի բարձր տնտեսական աճ, քան պետական բյուջեով էր սահմանված, իրականացնել, և մենք կարծում ենք, որ տարեվերջում, երբ որ կամ հաջորդ տարվա սկզբին, երբ որ մենք կամփոփենք արդյունքները, մեր կարծիքով կունենանք հենց շատ ավելի բարձր տնտեսական աճ, քան բյուջեով մենք պլանավորել ենք։ Էկոնոմիկայի նախարարության 26 թվականի պետական բյուջեի շրջանակում նախատեսվում է հատկացնել 74,5 միլիարդ դրամ թվով 10 ծրագրերի իրականացման համար։ Ես այստեղ չստացվի, որ բողոքում եմ, բայց անցած տարի էլ էի նշել, որ մեզ հատկացված միջոցները մեր ծրագրերի և մեր նպատակադրումներին չեն բավարարում, և մենք շատ ավելի լայն ու խոշոր ծրագրեր ենք իրականացնում, և այսօր արդեն փաստացի ունենք շատ, մեր բոլոր ծրագրերի արդյունքում ունենք գերակատարումներ, ասենք օրինակ ինտենսիվ այգիների ծրագիրը տարեկան արդեն կատարել ենք, գյուղատնտեսության լիզինգը տարեկան արդեն կատարել ենք, մյուս լիզինգային ծրագիրը նույնպես, այսինքն սրանք բերում են այն իրավիճակին, որ բնականաբար հավելյալ ֆինանսական միջոցների կարիք է լինելու 25 թվականի համար էկոնոմիկայի նախարարությանը, և նույնը ես հիմա պետք է նշեմ, որ նույնը լինելու է 26 թվականի համար։ Ես ուղղակի վստահ եմ, որ այն բոլոր արդյունքային ցուցանիշները, որոնք որ դրված են 26-ի պետական բյուջեում մեր առաջ, մենք դրանք շատ ավելի շուտ կկատարենք, քան ուրեմն քան տարեվերջն է, և սա իհարկե նաև սա է իմ կարծիքով պատճառը, որ մենք պլանավորվածի համեմատ անհամեստ չհնչի, ունենում ենք ավելի բարձր տնտեսական աճ, այսինքն մեր թիրախները, մեր առջև դրված խնդիրները շատ ավելի բարձր են, և հետևաբար նաև վերջում թերևս անհրաժեշտություն առաջանա էկոնոմիկայի նախարարությանը լրացուցիչ ֆինանսավորում տալ։ 74,5 միլիարդը նախատեսված է 10 ծրագրի իրականացման համար, որից արտաքին աղբյուրներով ֆինանսավորող միջոցառումների համար 5,7 միլիարդ դրամ։ Իսկին որպեսզի նաև այդ անհասկացվածությունը վերացնեմ, պետական բյուջեով սահմանված տնտեսական աճից ավելի բարձր տնտեսական աճի թիրախ ունենք մենք, և այդ թիրախի հետևից երբ որ գնում ենք ու հասնում ենք այդ թիրախին, այդ ավելի բարձր, հետևաբար այդ ընթացքում լրացուցիչ ֆինանսավորման անհրաժեշտություն է առաջանում։ Նախատեսված միջոցառումների իրականացումը կնպաստի կառավարության ծրագրով նախանշված թիրախների իրագործմանը և նշեցի նաև փորձենք այդ թիրախները գերազանցել։ Ես ուրախ եմ նաև արձանագրել, որ ընդդիմությունը արձանագրեց, որ էկոնոմիկայի նախարարության գծով բոլոր թիրախները ապահովված են, այդ թվում 7% տնտեսական աճի ցուցանիշը, և ես վստահ եմ, որ այս տարվա արդյունքներով նաև ամփոփելով շատ ավելի միջինացած շատ ավելի բարձր արդյունք ունենք, մասնավորապես անցած տարվա միջինով 8,15% էր, մեր թիրախը 7 է, և կարծում ենք, որ վստահ ենք ուղղակի, որ 7-ի միջին տնտեսական աճի 7%-ի ցուցանիշը կապահովենք։ Ընդհանուր առմամբ 26-ին պետական բյուջեով նախատեսված ծախս-ծրագրի շրջանակներում իրականացվելու են 66 միջոցառումներ։ Զբոսաշրջության ոլորտում 5 ծրագրերի շրջանակում նախատեսվում է իրականացնել ներողություն, տնտեսություն, զբոսաշրջությունը, այսինքն այս երկուսն իրար հետ, ուրեմն 27 միջոցառում 35.1 միլիարդ դրամ բյուջեով մենք այսօր քննարկելու ենք այս 35.1 միլիարդը, մյուս 39.4 միլիարդը այլ հանձնաժողովում, ուրեմն էկոնոմիկայի ոլորտում պետական քաղաքականության մշակում, ծրագրի համակարգում եւ մոնիտորինգ ծրագրով նախատեսված է 2.56 միլիարդ դրամ, սա ըստ էության նախարարության պահպանման ծախսերն են, առևտրի համաշխարհային կազմակերպությունների օտարերկրյա պետություններում առևտրային ներկայացուցիչների պահպանման ծախսերը եւ տնտեսական 4 հետազոտությունների իրականացման համար գումարը։ Ստանդարտների մշակում եւ հավատարմագրման համակարգի զարգացում ծրագրով նախատեսված է 587.5 միլիոն դրամ, սա ուղղվելու է որակի ենթակառուցվածքների համակարգի արդիականացմանը, աջակցություն հայ հավատարմագրման համակարգի միջոցառմանը, արտադրանքի եւ ծառայությունների գծով նախատեսված 30 ազգային ստանդարտների մշակմանը։ Գիտելիքահենք նորարարական տնտեսության եւ փոքր ու միջին ձեռնարկատիրության աջակցության ծրագրի շրջանակներում նախատեսված է մեր բյուջեի առյուծի բաժինը ծախսել 23.8 միլիարդ դրամը։ Մասնավորապես տնտեսության արդիականացման միջոցառման 22.4 միլիարդ դրամով սուբսիդավորվելու է 2400 շահառուի 8600 վարկ կամ լիզինգ։ Բարձր որակավորում ունեցող մասնագետների ներգրավման ծրագրի իրականացման 1.3 միլիարդ դրամ կհատկացվի, որի շրջանակում փոխհատուցվելու է տնտեսվարողների կողմից ներգրաված 357 բարձր որակավորում ունեցող մասնագետների աշխատավարձի մի մասը։ ՓՄԶ սուբյեկտների աջակցության ծրագրի համակարգում 100 միլիոն դրամ, որն ուղղվելու է ձեռնարկատիրական հմտությունների զարգացման դասընթացի կազմակերպմանը, պետություն մասնավոր երկխոսության շրջանակում համաժողովի կազմակերպում։ Ներդրումների եւ արտահանման խթանման ծրագրի շրջանակում նախատեսված է 4.3 միլիարդ դրամ, որն ուղղվելու է արտահանման խթանման նպատակով օժանդակության տրամադրմանը 2.1 միլիարդ դրամ։ Սա, գիտեք, Եվրոպական միության եւ մի շարք երկրներում մաքսատուրքի, այո, սա տարվա ընթացքում ենք սկսել մաքսատուրքի փոխհատուցման, մաքսատուրքն ենք փոխհատուցում Եվրոպական միություն, Նորվեգիա, Կանադա, Մեծ Բրիտանիա պատրաստի ապրանքներ արտահանելու ժամանակ։ Արտահանման ծավալը նպատակադրված ենք հասցնել 57.6 միլիարդ դրամ։ Ենթակառուցվածքների ներդրումների դիմաց օժանդակության տրամադրման միջոցառում 500 միլիոն դրամ, ուրեմն երկու ընկերություն նախնական կարծում ենք կստանա, թողարկման եւ վարկանշավորման պետական աջակցության ծրագիրը 340 միլիոն դրամ է, որն ուղղվելու է նախորդ տարիներին ծրագրի շրջանակում պարտատոմսեր թողարկած 11 կազմակերպություններին եւ պարտատոմսերի շուկայում մեկ նոր թողարկողի աջակցության տրամադրելուն։ Արտահանման ուղղված արդյունաբերական քաղաքականության ռազմավարությամբ նախատեսված 300 միլիոն դրամը ուղղվելու է օտարերկրյա պետություններում եւ կամ Հայաստանում 8 ցուցահանդեսների կազմակերպմանն ու մասնակցության աջակցմանը, օտարերկրյա պետություններում եւ կամ Հայաստանում 6 գործարար համաժողովների, ֆորումների, շնորհանդեսների, ինչպես նաեւ այլ համանման միջոցառումների մասնակցությանը։ Պետական աջակցության Հայաստանի Հանրապետության ներդրումային ծրագրերի խթանման, իրականացման եւ հետներդրումային սպասարկման միջոցառմանը, սա ներդրումների աջակցման կենտրոնն է իրականացնում, մենք գումարը տրամադրում ենք 288 միլիոն դրամ, ուղղվելու է 40 ներդրումային ծրագրերի եւ նախաձեռնությունների ուղեկցմանը, ՀՀ-ում գործող օտարերկրյա ներդրողների հետ ներդրումային շարունակական սպասարկմանը, ներդրողների գործարարների համար նախատեսված գործարար եւ ներդրումային դաշտը ներկայացնող, ինչպես նաեւ ոլորտային 3 ուղեցույցների շնորհանդեսների պատրաստմանը։ Մշակող արդյունաբերության ոլորտում աշխատողների ներգրավման պետական աջակցության տրամադրման համար 150 միլիոն դրամ, մշակող արդյունաբերության ոլորտում աշխատողների թիվը 300, սա այն է, երբ որ հմտություններ չունեցող աշխատակիցները անցնում են աշխատանքի մշակող արդյունաբերության ոլորտում եւ պետությունը իրենց եկամտային հարկը փոխհատուցում է։ Տեքստիլ ոլորտի զարգացման ուղղված միջոցառմանը 170 միլիոն դրամ, Հայաստանի Հանրապետության տնտեսապես բարդ ապրանքների արտադրությամբ զբաղվող առևտրային ընկերություններին պետական աջակցության միջոցառմանը 100 միլիոն դրամ, դեղագործության ոլորտի զարգացման ուղղված միջոցառումների համար 105 միլիոն դրամ, կառավարման համակարգերի եւ արտադրանքի համապատասխանության սերտիֆիկատի ստացման աջակցության դեպքում 70 միլիոն դրամ։ Սա ինչ է, երբ որ գնում են, ուզում են արտահանեն, արտահանման համար դրսում պետք է սերտիֆիկատ ունենան, այդ սերտիֆիկատի արժեքի 50%-ը, բայց ոչ ավել 1.5 միլիոն դրամ կառավարությունը սուբսիդավորում է։ Արտադրանքի սերտիֆիկացման եւ լաբորատոր փորձարկումների վճարների փոխհատուցումը 70 միլիոն դրամ, այս դրա մյուս շարունակությունն է։ Եվ զբոսաշրջության զարգացման ծրագրի շրջանակում նախատեսված է 3.8 միլիարդ դրամ, զբոսաշրջության կոմիտեի պահպանման ծախսերն են սրա մեջ ներառված, աջակցություն զբոսաշրջության զարգացման ծրագիրը, փառատոններ, դրսում, ներսում, տարբեր ռոդ շոուներ եւ այլն, 800 միլիոն դրամ եւ Համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվող զբոսաշրջության եւ մարզային ենթակառուցվածքների բարելավում միջոցառման 2.7 միլիարդ դրամ, մասնավորապես այն ինչ որ դուք այսօր տեսնում եք Գորիս, Դիլիջան, Գառնի, Գյումրի քաղաքներում, Գառնին գյուղ է, դրանք եւ այլ բնակավայրերում, դրանք հենց այս ծրագրով է արվել, հաջորդիվ այս Գորիսը շարունակելու ենք, Գյումրին շարունակելու ենք, Դիլիջանը շարունակելու ենք, ավելացնելու ենք Եղեգիսը, Արենին, Ջերմուկը շարունակելու ենք, Դվինը եւ այսպես շարունակ։ Եւ Համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվող զբոսաշրջության եւ մարզային ենթակառուցվածքների բարելավման ծրագրի կառավարմանը հատկացվելու է 195.3 միլիոն դրամ։